Դա նշանակում է, որ ընդդիմությունը չունի բազա մարզերում, չունի աջակցություն, եւ այն ինչ որ մենք տեսանք ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, երբ որ ասենք ՀԱԿ-ի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը հավաքում էր 10-15 հոգի, ինչպես օրինակ չգիտեմ, Գորիսում, հա, այդ տենդենսը փաստորեն նույնպես շարունակական է։ Եվ մյուս կողմից դա պատասխան է նրան, որ ընդդիմությունը առաջերտին իդեմս ՀԱԿ-ի չի հետաքրքրվում մարզային խնդիրներով,